Իհարկե մենք նոր չենք քաղաքական դաշտում։ Ինչպես գիտեք, հիմնադիր խորհրդարան, դեռ նախագահ խորհրդան, հետագայում հիմնադիր խորհրդանը արդեն կարելի ասել երկար տարիներ գտնվում է քաղաքական դաշտում, ունի իր ռազմավարական մոտեցումները, հայացակարգը, քաղաքականությունը, բայց որպես կուսակցություն, ուրեմն հիմնադիր համագումարով մենք մտանք քաղաքական դաշտ և շատ շրընդալից մտքեր։ Համագումարից հետո իհարկե այսպես կարճ ժամանակ անց արդեն մենք ունենք իրողություն, որ երկիրը այսօր գտնվում է որոշակի կախյալ վիճակում, անորոշ վիճակում, որովհետև գիտեք հայտնի դեպքերը, վարչապետը հրաժարական տվեց, հիմա մարդիկ այսպես կամկացի մեջ են, թե լավ վաղը ինչա լինելու, որովհետև հասարակությունը չգիտի, թե ռևանշիստները ինչ-որ սադրանքներ են կազմակերպում, կազմակերպում են, թե չեն կազմակերպում, և այսպես կախյալ վիճակում այսօր հանրությունը։ Իհարկե բոլոր նրանց, ովքեր եթե կազմակերպում են ինչ-որ ռևանշներ, ինչ-որ սադրանքներ, ինչ-որ խրդրություններ, բազմիցս ասել ենք, եւս մի անգամ ասում ենք, զերծ մնան նման արկածախնդրությունից, քանի որ ռևանշ Հայաստանում չի լինելու։ Մենք դա պնդում ենք, մենք մեր ժողովրդի հետ միասին դուրս կգանք փողոց և ցանկացած ձևով, ցանկացած միջոցներով թույլ չենք տա երբեք նախորդ ավտորիտար ռեժիմի վերականգնումը։ Եթե կան այդպիսի ռևանշիստներ, որ նման մտքեր ունեն, ես կհորդորեի, ուրեմն զերծ մնալ։ Ներկայիս քաղաքական պրոցեսներում իհարկե հանրության համար շատ ցավալի եղավ Մանավանդուն Ամպողոսյանի նշանակումը, Սյունիքի մարզպետ, ցավոք սրտի մենք եւս մի անգամ հորդորում ենք, ես մեր կուսակցության անունից եւս մի անգամ հորդորում եմ վարչապետին, վարչապետի ուրեմն պաշտոնակատարին, հիմա նախ եւ առաջ Ամպողոսյանին, Վալերի Օսիպյանին հերացնել այդ պաշտոններից, որովհետեւ այս անձինք հանդիսանում են նախորդ ռեժիմի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկը, ովքեր մասնակից են եղել, թե կազմակերպել են, թե մասնակից են եղել մի շարք հանցագործությունների, և նրանց ոչ միայն չի կարելի խրախուսել նրանց այդ գործունեությունը նրանց պաշտոն տալով, այլ առհասարակ նման մարդիկ պիտի կանգնեն դատարանի առաջ այն բազմաթիվ կատարած հանցագործությունների համար, մասնարարապես Ունան Պողոսյանը դեռ մարտի 1-ից, այսպես աչքի ընկնող ոստիկան, այսպես կոչված ոստիկաններից մեկն է։ Շատ ցավալի մի երևույթ ենք մենք տեսնում այսպես կոչված ոստիկանության գործունեությունից, որովհետև մենք դեռ չունենք ոստիկանություն, մենք այսօր ունենք նախորդ ռեժիմին ծառայած ենիչերիական միած զորք, որը պիտի հնարավորինս արագ վերածվի ոստիկանության։ Մի քանի դեպքեր լսեցինք, նաև տեսագրություն հրապարակվեց, ուրեմն Գյումրիի այդ դեպքերի վերաբերյալ, և այստեղ տեղին է զգուշացնել այդ ենիչերիական զորքում գտնվող ենիչերիներին, ոչ ոստիկաններին, որ նրանք հնարավորինս արագ պիտի վերածվեն ոստիկանության։ Իհարկե, այսպես Վալերի Օսիպյանի գլխավորությամբ շատ քիչ հավանական է, որ մենք ունենանք ոստիկանություն, որովհետև այդ ենիչերիներից մեկն էլ Վալերի Օսիպյանն էր։ Դրա համար կարծում ենք, որ պետք է տեղի ունենա մաքրում երկրում, և նախորդ ռեժիմի այդ կարկառուն ներկայացուցիչները չպիտի պաշտոններ ստանձնեն, որի հետևանքը լինում է հասա ոստիկանների կողմից, որի օր դեպքն արդեն ծեծ ու ջարդ երիտասարդների, և այդ ենիչերիական զորքը պիտի հասկանա, որ եթե ինքը չվերածվեց ոստիկանության, եթե ինքը չսկսեց ծառայել ժողովրդին և օրենքին, ապա Հայաստանի քաղաքացիները իրավասու են ենիչերիների հետ վարվել այնպես, ինչպես որ վարվում են ենիչերիների հետ, և այդ պարագայում թե հետո ինչ-որ ողբ չբարձացնեն, որ նրանք նույնպես հայեր էին։ Զգուշացնում եմ, հորդորում եմ ոստիկանությանը անհապաղ սկսել վերածվել ոստիկանության, սկսել ծառայել ժողովրդին, այլ և իրենց այդ նախքին մոտեցումներից հրաժարվել։ Եվ նորից մեկ անգամ հորդորում եմ վարչապետին հերացնել պաշտոնից Վալերի Օսիպյանին և Ունան Պողոսյանին առնվազն։
Հիմա ի process-ները, որոնք գնում են դեպի ընտրություններ։ Այո, ներքաղաքական զարգացումները, ես խոսեմ մեր տեսանկյունից, մեր կուսակցության տեսանկյունից, ինչպես մենք հայտարարել ենք, մենք մասնակցելու ենք Հանրապետական ազգային ժողովի ընտրություններին, եւ այսօր մենք տեսնում ենք, որ հանրության մեջ կա մի զգալի զանգված, ովքեր աջակցում են մեզ, սա երևում է թե ուրեմն վիրտուալ դաշտում մեր աջակիցների քանակը գնալով մեծանում է, թե անձնական հանդիպումների ժամանակ եւ ուղղակի փողոցում քայլելիս անծանոթ մարդիկ մոտենում են, անգամ ինձ մոտենում էին անծանոթ մարդիկ եւ շնորհավորում էին կուսակցություն բացելու կապակցությամբ։ Այս կոնտեքստում մենք տեսնում ենք, որ հանրության մի զգալի զանգված կա, որ աջակցում է մեզ եւ մեր ընդրազանգվածն է, եւ այս ընդրազանգվածը գնալով մեծանում է, ինչը շատ գովելի է։ Կա մի զանգված հանրության, ովքեր որ հիացած հեղափոխությամբ, չէ՞, մենք բոլորս հիացած ենք հեղափոխությամբ, եւ մենք առաջին հեղափոխականներից ենք, կարելի ասել, մեր երկրի հիացած հեղափոխությամբ ասում են, որ այո, մենք աջակցում ենք ձեզ, այո, մենք ձեր կողմնակիցն ենք, ձեր գաղափարները կիսողն ենք, բայց ինչի չեք, օրինակ, ԿՊ-ի հետ միասին, հա, պարոն Փաշինյանի հետ միասին չեք գնում ազգային ժողով, այլ առանձին ուժով։ Մենք պիտի բոլորս հասկանանք, որ ազգային ժողովում չի կարող լինել մեկ քաղաքական ուժ։ Հակառակ դեպքում մեր պետությունը կվերածվեր, ուրեմն, սովետական միության, հա, մեկ պարտիայով, ինչպես հիշում ենք, եւ սա նաեւ համանահատական նորմ է։ Եվ ազգային ժողովում պիտի լինեն տարբեր քաղաքական ուժեր, տարբեր հիմնված գաղափարախոսության վրա։ Քաղաքական ուժեր, որոնք հիմնված են նախքին, ուրեմն, իշխանություններից ժառանգել են քաղաքական ուժեր, որոնք հիմնված են շահի վրա, որոշ անձանց կամ որոշ խմբերի շահի վրա, այս քաղաքական ուժերը ազգային ժողովում չպիտի հայտնվեն առհասարակ։ Ազգային ժողովում պիտի հայտնվեն գաղափարական կուսակցություններ, եւ ազգային ժողովում պիտի լինի գաղափարական բանավեճ, եւ բանավեճի արդյունքում ծնվի ճշմարտությունը։ Սա է մեր մոտեցումը, եւ մենք կարծում ենք, որ ազգային ժողովում կունենանք զգալի քանակությամբ, ուրեմն, պատվիրակներ, եւ կներկայացնենք առնվազն հանրության այն, ուրեմն, կոնտինգենտին, որը կիսում է մեր գաղափարախոսությունը։ Գիտեք, ինչ, ես հիմա զերծ կմնամ ասելու երկրորդը, թե որ երրորդը ազգային ժողովում, բայց ես կասեմ, որ մեր համոզմունքը, որ մենք ազգային ժողովում կլինենք, հիմնված է մեր հանրության այն բանին, որ մենք մեր հանրության մեջ տեսնում ենք զգալի քանակությամբ մարդիկ, ովքեր աջակցում են մեզ։ Սա նաև, ես խոսեցի համագումարի մասին, սա նաև երևաց համագումարից։ Ես չգիտեմ այդպիսի մի դեպք, երբ որ քաղաքական կուսակցությունը նոր ստեղծվում է, առաջին համագումարն է անում, իհարկե, եթե մենք չհաշվենք այն կուսակցություններին, որոնք մարդկանց բերում են հանրահավաքների կամ համագումարների, մենք ակնհայտ է, կարծում եմ, բոլորի համար, որ այդ կուսակցություններից չենք։ Եվ մեր առաջին հիմնադիր համագումարին, պատկերացրեք, այնքան մարդիկ էին եկել, որ կառավարության մեծ դալիճը չհերիքեց։ Մենք դալիճի, ուրեմն, մուտքում, ֆոյեում տեղադրեցինք մեծ էկրան, եւ այնտեղ կար եւս մի քանի 100 մարդ ուտեղ, որպեսզի մարդիկ նստեն այնտեղ, դա էլ չհերիքեց։ Մենք ստիպված եղանք նոր աթոռներ տեղադրել, որպեսզի մարդիկ կարողանան նստել։ Եվ ինչը շատ կարևոր էր, այս մարդիկ մնացին մինչև ամբողջ համագումարի ավարտը, որովհետև մեկը դուրս չեկավ դալիճից, որովհետև մեկ անգամ ֆոյեից դուրս չեկավ։ Այսինքն, մարդկանց կողմից հետաքրքրությունը դեպի մեր քաղաքական ուժ այնքան մեծ էր, որ մարդիկ մնացին, լսեցին բոլոր ելույթները, մեկնաբանությունները, եւ շատ ուշագրավ էր, եւ որ վերջում, ուրեմն, Գուսան Հայկազունը երգեց Սասնածրերին նվիրած իր երգը, ամբողջ դալիճը ոտնկայս երգում էր նրա հետ միասին։ Այս ամեն ինչը այդ լակմուսի թղթերն են,
որ հանրության մոտ մենք ունենք մեծ հետաքրքրություն եւ ունենք աջակիցների մեծ բանակ եւ մենք տեսնում ենք, որ այս բանակը գնալով մեծանում է։ Մենք գրեթե ամեն օր մոտենում են մարդիկ, իրենց աջակցությունն են առաջարկում, մենք արդեն ունենք գրասենյակներ, բոլոր այդ գրասենյակները մարդկանց կողմից, այսպես ասենք, նվիրատվություն է։ Մարդիկ առաջարկում են, ունեն ինչ-որ տարածքներ եւ առաջարկում են անվճար, մենք այդ տարածքներում բացենք գրասենյակներ, տգեմ շտաբներ եւ այլն։ Այսինքն տեսնելով հանրության կողմից այս աջակցությունը, մենք կարող ենք այդպիսի հավակնոտ պնդումներ անել։ Այն կուսակցությունները, որոնք կրողն են քաղաքական, կներեք, ազգային գաղափարախոսության, նրանք միշտ, այսպես, դոգմավորվում են պահպանողական կուսակցություններ ազգային։ Ես այդպես չէի ասի, մեր կուսակցությունը այդպես չէի անվանի։ Մենք ազգային կուսակցություն ենք, այո, մենք ազգային գաղափարախոսության կրողն ենք, սրա հետ մեկտեղ մենք ամենաբարձր ժողովրդավարության ճատագովն ենք, եթե դուք տեսնայեք դեռ նախկինում հիմնադիր խորհրդանի ռազմավարական հայեցակարգը, այստեղ այսպես սևով սպիտակի վրա կարելի ասել գրված է ուղղակի ժողովրդավարության էլեմենտների մասին անգամ, որը Հայաստանում երբեք չի կիրառվել, նման ժողովրդավարության էլեմենտներ կիրառվում են այնպիսի երկրներում, ինչպիսին օրինակ Շվեյցարիան է։ Մենք սրա ճատակովն ենք, մենք երկրի տնտեսական, գիտական, կրթական համակարգերի թռիչքային զարգացման ճատագովն ենք, այսինքն պետությունը շատ արագ տեմպերով բերել զարգացման։ Առհասարակ դասական իմաստով պահպանողական կուսակցությունները նման դիրքորոշումներ չեն ունենում։ Մենք կարծում ենք եւ համոզված ենք, որ Հայաստանը ունի մեծ պոտենցիալ թռիչքային զարգացման գնալու եւ նաեւ կասրապահանջը, սրա պարտադրանքը կարելի ասել։ Չմոռանանք, որ մենք հանդիսանում ենք պատերազմող երկիր։ Եվ մինչ օրս մեզ այսպես խափել են, որ Հայաստանի այս զարգացման նման ցածր տեմպերը կապված են նրա հետ, որ մենք պատերազմում ենք։ Սա սուտ է։ Որևիցե պատերազմող երկիր ինքը իր առաջ խնդիր է դրել արագ զարգացման, որովհետև եթե դու զարգանում ես ավելի դանդաղ, քան քո հակառակորդը, վերջիվերջո դու պարտվում ես։ Եթե մենք վերցնենք, նման քերակա խնդիր չունենք լինել միայնակ կամ լինել որևիցե մեկի հետ։ Առհասարակ կուսակցությունները մենք պիտի հասկանանք ինչ խնդիր ունեն։ Նրանք կա դասական այն մոտեցումը, որ կուսակցությունները դրանք կազմակերպություններ են, որոնք ձգտում են իշխանության, եւ իշխանական կուսակցությունները դրանք կազմակերպություններ են, որոնք փորձում են պահել իշխանությունը։ Բայց իրականությունը այնքան էլ այդպես չի։ Կուսակցությունը դա մարդկանց համախումբ է, ովքեր ունեն նույն գաղափարները, կրում են նույն գաղափարախոսությունը եւ փորձում են կուսակցության միջոցով այդ գաղափարախոսությունը տարածել։ Իսկ կուսակցությունը հիմնվում է այդպես։ Եվ եթե որևիցե այլ մարդկանց խումբ, որը կուսակցություն է, չի կրում եւ չի կիսում այս գաղափարախոսությունը, ըստ էության նման կուսակցությունները չեն կարող իրար հետ համագործակցել։ Եթե փորձենք պարզապես այսպես դրամաբանել, թե ինչ է կատարվում քաղաքական դաշտում, տեսեք, հիմա բավականին բևեռացված է, այսինքն հանրության մի շատ զգալի զանգված, ինչպես Գևորգը նշեց, այդ հիացմունքի էֆորիայի ֆոնի վրա հակված է դեպի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների, այսպես։ Ինչ ունենք մյուս բևեռում։ Մյուս բևեռում սա դրական բևեռն էր, բացասական բևեռում մենք ունենք բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք որ կորցրեցին իրենց հեղինակությունը ամբողջովին, այսինքն հոկտեմբերի 2-ի հայտնի իրադարձություններից հետո պարզապես կարելի ասել ինքնասպան եղան, եւ մյուս ուժերը, որոնք որ տարիների ընթացքում արդեն որպես այդպիսին էլ հետաքրքիր չեն հանրությանը։ Բացառությամբ, այո, սպառվել էին։ Բացառությամբ Լուիս Դաշինքի, որը որ այսպես այլընտրանքի դերակատարում ունեցավ, ինչն էլ փաստացի ցույց տվեց Երևանի ավական ընտրությունների արդյունքները, ստացվում է, որ Լուիս Դաշինքը այսպես ինչ-որ միջանկյալ դիրքորոշում ունի, դիրք ունի, դիրքորոշում չէ, դիրք ունի երկու բևեռների միջև, եւ Սասնա ծռերի կուսակցության դիրքը այս կոնտեքստում բավականին հստակ է։